Թուրքիայում լուրերեն շրջանառվում այն մասին, որ ազատ է արձակվելու 2007 թվականի հունվարի 19-ին Ակոսթերթի խմբագիր Հրանտ Դինքին սպանողը Օգյուն Սամաստը։ Էվրենսել թերթը գրում է, որ պրոբացիա իրավական նորմի կիրառման դեպքում 9 ամիս անց Սամաստը կարող է ազատ արձակվել, այսինքն նա կհայտնվի ազատության մեջ, կոպիտ ասած նրան կտրվի ուղղվելու ու հասարակության ինտեգրվելու հնարավորություն, միաժամանակ կլինի պատկան մարմինների վերահսկողության տակ։ Սպանության պահին 18-ը չլրացած Օգյուն Սամաստը կանխամտածված սպանության ու ապօրինի զեն կրելու մեղադրանքով դատապարտվել է 22 տարի 10 ամիս ազատազրկման և արդեն 13 տարի ու 5 ամիս անցկացրել բանտում։ Եվ եթե դատարանը վճռի, որ նա համցավոր խմբավորման անդամ չէ, ապա իրատեսական է դառնում բանտից նրա ազատ արձակումը։ Հրանտ Դինքի ընտանիքի փաստաբան Հաքան Բաքրջողլուն էլ հաստատել է շրջանառվող լուրերն ու չբացառել մոտակա ժամանակներում Սամաստի ազատության մեջ հայտնվելը։ Թուրքահայ մտավորականի ընտանիքն ու փաստաբանները կասկած չունեն, պետական մարմինները, պետության մեջ գործող կառույցները ներգրավված են եղել սպանությանը, հաստերն էլ կարծես բավական աղաղակող են, սակայն ձգձգվող դատավարությունից դժվար չէ հասկանալ, որ իշխանության հավատարիմ պաշտոնյաները դժվար թե հայտնվեն մեղադրյալի աթոռին։ Դինքի գործը դարձել է Թուրքիայի ներքաղաքական ու ներկլանային պայքարի մի մասը, ընտանիքն էլ վաղուց չի հավատում արդար դատավարությանը։ Թուրքիայում քաղաքական մթնոլորտը բավական թեժ է, ակնհայտ է, որ իշխանությունն է սրում դրությունն ու թիրախավորում ընդդիմադիր ուժերին, հատկապես քեմալական ժողովրդահանրապետական ու քրդամետ ժողովուրդների դեմոկրատական կուսակցություններին։ Էրդողանը փորձում է նորոգել Դաշինքը ազգային ամոլների, ազգայնական շարժում կուսակցության հետ, նորից շրջանառության է դրվել արտահերտ ընտրությունների թեման։ Որոշ սոցհարցումներ ցույց են տալիս, որ կորոնավիրուսն ու դրա դեմ պետության պայքարը ձայները խլում Էրդողանի արդարություն ու զարգացում կուսակցությունից, գուցե դրա համար է, որ կորոնավիրուսի դեմ պայքարի մասին խոսելիս Էրդողանը միանգամից անցում է կատարում թշնամիներին ու դավադիր ուժերին, որոնք ունեն մի նպատակ՝ թուլացնել տնտեսությունը, ծնկի բերել Թուրքիան ու նրա կառավարող ուժը։ Մեյդանը ՖԵՏՕ-დან ՊԿԿ-ա, Արմենի ու Ռում լոբիլերինդան։ Մայիսի 11-ին Էրդողանը որպես թշնամական ուժեր մատնանշեց Ֆեթուլա Գյուլենի շարժումը, Քրդստանի աշխատավորական կուսակցությունը, հայկական ու հունական լոբիները։ Թե Թուրքիայում, թե Ադրբեջանում հայկական լոբիի մասին տարածվում են միֆականացված ու դիվայնացված պատկերացումներ։ Հայկական լոբին համարվում է չարի առանց։ Գուցե հենց հայերի չարի առանց լինելու պատկերացումների համատեքստում պետք է դիտարկել ավելի վաղ մայիսի 8-ին Ստամբուլի Բաքրքոյի թաղամասի ծնուն Սուրբ Աստվածածին առաքելական եկեղեցու շքամուտքի դուռը բենզինով այրելու փորձը։ Երբ ոստիկանությունը Բերմանը ենթարկել կասկածյալին, նա իր քայլը հետևյալ կերպ է բացատրել. «Հենց սրանք են մեր գլխին կորոնավիրուսի փորձանքը բերել»։ Իսկ հա իշխանական Գերչեք Հայատամսագիրը օրերս հրատարակած հատուկ համարում ներկայացնում է, թե Էրդողանի իշխանությունը տապալելու մեջ մեղադրվող ու Թուրքիայի ճշնամի հրճակված Ֆեթուլա Գյուլենի հայրը հայ է, մայրը հրե է, իսկ հայերի, հույների ու հրեաների հոգևոր առաջնորդները հրճակվում են Գյուլենի գործակիցներ։ Ինչպես է հայաստանցիների դրությունը Թուրքիայում կորոնավիրուսի պայմաններում, այդ մասին ԱԿՈ-ի շաբաթաթերթում հոդված է պատրաստել Լիլիթ Հանչիպողոսյանը։ Հայաստանցիների մի մասն ունի փաստաթղթային խնդիրներ, հիմնականում ապրում է վարձով, չունի ապահովագրություն, ու քանի որ կորոնավիրուսի համաճարակի պայմաններում չեն կարողանում աշխատել, վարձ վճարելն ու կենցաղային պայմանները հոգալը բարդացել է։ Հայաստանցիներից բաղկացած ու հայաստանյան ծրագրով գործող Հրանտ Դինքի անվան դպրոցի տնօրեն Հերիքնա Զավակյանն ասում է, որ դպրոցի աշակերտների ընտանիքների մի մասը Հայաստան վերադառնալու որոշում է կայացրել և օրեցօր այդպիսի անձանց թիվն աճում է։ Իմ կարծիքով Հայաստան վերադառնալը ճիշտ որոշում է։ Բնականաբար հայաստանցին այս ամենն ավելի հեշտ կհաղթահարի լինելով իր տանը, և այսօրվա Հայաստանը խոստումնալից է, ասում է Հերիքնա Զավակյանը։ Պոլսի հայոց պատրիարքարանն էլ հոգ է տանում ոչ միայն պոլսեցիների, այլև հայաստանցիների համար։ Հայոց պատրիարք Սահակ արքեպիսկոպոս Մաշայլյանն ասում է, որ սնունդ են բաժանել 1100 հայաստանցի և 700 պոլսեցի կարիքավորներին։ Ըստ Մաշայլյանի, նվազագույնը 5000 հայաստանցի ապրում Պոլսում։ Այս շաբաթվա Թուրքիա իրադարձությունների մասին խոսելիս անհնար է անհիշատակ թողնել Group Yorum երաշտական խմբի ողբերգական ու միաժամանակ հերոսական պատմությունը։ 1985-ին ստեղծված ֆոլկ ռոք խումբը հայտնի է իր ձախ հայացքներով, քաղաքական հասարակական թեմաներով, ուրույն թուրքերեն ու քրդերեն երգերով, Թուրքիայի քաղաքացիների մի մասի անթաքույց ակնածանքով ու նույնքան անթաքույց ճշնամտությամբ։ Նրանց համերգները հաճախ են արգելվել, հրճակվել են ահաբեկիչներ, հալածվել ու բանտարկվել։ 3 տարի շարունակվող համերգների արգելքը չեղյալ հայտարարելու, խմբի անդամներին բանտերից ազատ արձակելու համար խմբի անդամներից 2-ը հացադուլի են դիմում, հայտարարելով՝ «Մենք ժողովրդի արվեստագետներն ենք, մեզ ժողովրդից կտրելն արդեն իսկ մահ է, մենք չենք ընդունում այդ արգելքները»։
Խմբի սոլիստ Հելին Բոլեկին հացադուլի 162-րդ օրը բանտից ազատ արձակեցին, բայց նա շարունակեց հացադուլն ու այս տարվա ապրիլի 3-ին հացադուլի 288-րդ օրը 28 տարեկանում մահացավ։ Բաս գիթարիստ Իբրահիմ Գյոկչեքին 2020 թվականի փետրվարին բանտից ազատ արձակեցին։ Ավելի ուշ նրան ու Հելին Բոլեկին հարկադրաբար տեղափոխեցին հիվանդանոց, որտեղ նրանք շարունակեցին իրենց ակցիան։ Հացադուլի 323-րդ օրը Իբրահիմը դադարեցրեց հացադուլն ու 2 օր անց մայիսի 7-ին մահացավ։ Ինչպես Հելին Բոլեկը, Իբրահիմ Գյոկչեքն էլ ալևի էր։ Մայիս հետո Ստամբուլի ալևիական աղոթատների ժողովատներից մեկում կազմակերպված արարողությունը ոստիկանությունը ցրում է, օգտագործում է արցունքաբեր գազ, ռետինե փամփուշներ, մտնում աղոթատուն ու ձերբակալու մի շակ մարդկանց, այդ թվում խմբի անդամներին։ Ոստիկանությունը նրա դին տեղափոխում է Գյոկչեքի հայրենի Կեսարիայի նահանգի Թալաս գավառի բնակավայրերից մեկը, որտեղ այս անգամ տեղի գորշ գայլերի մի խումբ հայտարարում է, թե չեն ցանկանում իրենց բնակավայրում նրան թաղել, սպառնալով հանել դիակն ու վառել։ Ուղարկավորելուց հետո էլ անհայտ անձին գերեզմանի վրայից հեռացնում են ծաղիկները։